Մեր երիտասարդությունը շատ լավն է, տեսահորիզոնը ավելի մեծ է, հնարավորությունները շատ, բայց պետք է ճիշտ օգտագործել այդ հնարավորությունները, երբեմն ազատությունը, ոնց են ասում, երբ որ սահման չկա, վազում են, մոռանում են, որ դիմացում կարող է ձոր լինի, ինչ ես միշտ շփվել եմ, դուք գիտեք երիտասարդների հետ, ես շատ եմ սիրում, միշտ էլ երիտասարդները հայրեր եւ որդիներ պայքարի մեջ միշտ դա կա, հիմա էլ կա, բայց ես այն դասին չեմ մանում, որ փնովեմ երիտասարդությանը։ Լավն էլ կա, վատն էլ կա։ Բայց սիստեմը պետք է ստեղծել, որ գերիշխի լավը, որ ազդի վատը պակասացնելու։ Բոլոր ազգությունների մեջ էլ դա կա։ Չի կարելի ասել, որ սենց բոլորը վատ են, բայց այսօրվա վիճակով ես կարող եմ ասել տոկոսային հարաբերություն բերեմ, եթե համեմատեմ առաջվա երիտասարդությանը, կրթության տեսանկյունից, կյանքի պիտանելիության տեսանկյունից բանից, եթե առաջվանը գնահատեմ 60%, ես ներկայիս երիտասարդությանը կբերեմ 90%-ին։ Մենք լավ երիտասարդություն ենք, մենք լավ ապագա ունենք, եթե ճիշտ օգտագործենք։ Մեր երկրում գործատուները շտապում են թոշակի անցած քաղաքացիներին տուն ուղարկել։ Դուք որ այս տարիքում դեռ աշխատում եք, արդյունք եք ստեղծում, ինչ խորհուրդ կտաք գործատուներին եւ նաեւ այն քաղաքացիներին, ովքեր այդ շեմին են։ Գործատուներին հարկավոր է ուղարկել երիտասարդ տարիքում թոշակի, տարիք առնելուց նոր բերել աշխատանքի։ Խելացի մարդիկ արդեն դա հասկացան, ինչ եմ ասում։ Աշխատանքն է պահում մարդուն։ Երբ որ երեխաները մեծանում են, ամուսնանում են, ընտանիք են ստեղծում բան, ընտանիքը կարծեք թե պարփակվում է։ Քո ստեղծած ընտանիքը։ Տվել ես նոր ընտանիք ու ընտանիքը փակվում է։ Արդեն պակասություն է զգացվում։ Ճիշտ է։ Եթե աշխատանքն է բացակայում, արդեն դադարում ես լինել հասարակության մեջ։ Փակվում ես 4 պատերով։ Եվ փակված մարդը ավելի շուտ է ծերանում, ավելի շուտ է մոռանում իր մասնագիտությունը եւ ավելի է մոտենում, ոնց որ ասած, հողի ջերմությանը։ Ծերանում է այդ հողի ջերմությունը։ Դա ֆիզիոլոգիա է։ Դա սպանում է մարդուն։ Ցանկացած մարդ միշտ երիտասարդ է, եթե իր աշխատանքը ունի, պրպտում է, ձգտում է լավին։ Եվ ես ավելի շատ սիրում եմ նայել երիտասարդներին, քան հայրու մեջ ինձ։ Եթե շատ նայեմ, կկործանվեմ։ Երիտասարդությունը փրկում եմ։ Դուք խստապահանջ ղեկավար եք եղել, բոլորն են ասում, խիստ եք եղել, բայց միևնույն ժամանակ շատ մեղմ եք ընտանիքում։ Իսկ ինչ եք կարծում, արդյոք որակյալ կյանքի համար, որակյալ ու երկար կյանքի համար ամուր թիկունքը, ընտանիքը նաև մեծ նշանակություն ունի։ Ընտանիքում ինչ որ կարող եմ ասել ընդհանուր ժողովրդական բանով ասած, բախտած բերել է։ Թե լավ եմ եղել ամեն ինչ լավը, բայց այդքան լավ չեմ եղել, ես ինչպես գործի մեջ, նաև ընտանիքում ընտանիքում պետք է գլուխ լինել, գլուխ ասածով փոխհարաբերական, որ ասեմ մեծ մասամբ ես աշխատանքի մեջ եմ եղել, ես ամբողջ կյանքում աշխատել եմ, եւ իմ աշխատանքը չի սահմանափակվել 8 ժամով։ Եղել է, որ ես աշխատել եմ մինչև գիշերվա 1-2-ը, եկել եմ առավոտ շուտ 8-ին աշխատանքի տեղում եմ եղել։ Որ ասեմ երեխեքի դասվիրակության մեջ մեծ լոմա ունեմ, շուտ կլինի, որովհետև եթե կողքը չես լինում, մշտական չես հսկում, չես կարող դա վերցնել քո վրա։ Մեծ մասամբ դրանով զբաղվել է կինս։ Մանկավարժ։ Երևի մասնագիտությունն էլ է օգնել, որ երեխեքը
լավ են եղել, բայց ես սիրել եմ ընտանիքը, երեխեքին, իմ միշտ մտահոգությունը, ասենց մի բան ասեմ, մայրը որ երեխա է ունենում, մոռանում է ամուսնուն։ Դա փոխհարաբերական իմաստով եմ ասում, չեմ ասում, այս մոռացավ, բայց գերիշխողը դառնում են երեխաները։ Նաև հայրերի համար նույնն է։ Սիրո մեծ մասը տրվում է երեխաներին, կուրքը։ Եվ այդ սերը այնքան շատ չպետք է լինի, որ փչացնի երեխաներին։ Այդ բաները եթե պահպանվի, ամեն ինչ լավ է լինում։ Ես իմ երեխեքից գոհ եմ, լավ թոռներ ունեմ։ Ամենակարևորը։ Եթե կարողացար վատ մարդու մեջ գտնել լավը եւ արտնացնել այդ անձին, իմացեք, որ հաղթահարված է ամեն ինչ։ Եվ մի բան էլ կար, 3 հոգի կարող են իրար չսիրել, իրար այդ բան չլիներ։ Բայց ես բոլորի համար լավն էի։ Ինչ տեսանկյունից այդ լավը գտնելը մարդու մեջ արտացնում է դրական մոտեցում շփվելու, ապրելու համար, աշխատելու համար, նաև մտորումներ առաջացնելու, գուցե ինքնա վերափոխվել, դառնալ լավը, հասկանալով, որ ամեն ինչում դրականն է հաղթում, բացասականը միշտ էլ խանգարում է ապրելու։ Եվ գուցե եթե ընկնես ճահիճը, դառնում ես գազան, որտեղ մարդու մեջ մարդը ամենաանտիր, ամենազարգացած գազանն է։ Երբ որ գազանային բանն է արթնանում, դա այդ մարդը արդեն կործանված։ Լավը տեսնելը կարևորը դիմացինի մեջ, կյանքում լավը տեսնելը, լավատես լինելը։ Լավը տեսնելը եւ շփվելուց արթնացնել այդ լավը։ Ինձ հետաքրքիր է, թե ինչպես է կարողանում հմտորեն կիրառել այն գործիքակազմը, այն տեխնոլոգիաները, որ այսօր ձեր երիտասարդ գործընկերներն են կիրառում։ Կիրառելը տարիքի հետ կապ չունի։ Եթե մարդը ձգտում է սովորելու եւ ամբողջ կյանքում է սովորում, բոլոր ասպարեզներում, նշանակում է տիրապետում է իրականությանը եւ դա նաեւ երիտասարդացնում է մարդուն։ Դա ապրելակերպ է։ Առանց այդ ամեն ինչի ապրելը անիմաստ է դառնում կյանքը։ Եվ միշտ պետք է սովորել։ Մինչև վերջի պահը։ Պահը գիտեք որն է։ Ասեք։ Չշտեմ, որ չտխրեք։